Ես տեսնում եմ, որ եւ նույնիսկ եթե չտեսնեի այս պլակատները, գիտեմ, որ այսօր ամենակարևոր եւ ամենաշատ հուզող հարցերից մեկը մեր Կարեն Ղազարյանի հետ կապված խնդիրն է։ Եվ ես այս թեմային մի քանի անգամ անդրադարձել եմ, վերջին ասուլիսում էլ եմ անդրադարձել, եւ գիտեք, որ կինս էլ երկու անգամ այցելել է Ղազարյանների ընտանիքին, այսօր ես քաղաքապետարանում այստեղ պիտի հանդիպեմ նաև ծնողների հետ, եւ գիտեմ, հասկանում եմ ձեր բոլոր զգացմունքները։ Նախ դրա հետ կապված մի էսպիսի շեշտադրում կա, ես գիտեմ, որ մարդիկ, հատկապես բարեկամավանի մեր ժողովուրդը, մտավախություններ ունեն, հարցեր ունեն կապված սահմանի պաշտպանության մակարդակի հետ։ Քանի որ այդ հարցը ես մտա մարզ եւ եւս մեկ անգամ ըստ էության իմ ականջին հասավ, ես անպայման մեր զինված ուժերի ներկայացուցիչների հետ եւս մեկ անգամ այդ հարցը կքննարկեմ եւ առավել ուշադրությամբ կքննարկեմ, եթե անհրաժեշտություն լինի հավելյալ միջոցներ ձեռնարկել, միանշանակ այդ հավելյալ միջոցները կձեռնարկենք։ Կարեն Ղազարյանի հետ կապված խնդիրը, ժողովուրդ, դա պարզ խնդիր չի։ Ինչու պարզ խնդիր չի։ Դուք գիտեք, որ Ադրբեջանը ըստ էության այդպես կիսապաշտոնական առաջարկը արել, ասելա, որ հայկական կողմում, ընդ որում Արցախի Հանրապետությունում կա 3 ադրբեջանցի եւ Ադրբեջանի կողմում կա 3 հայ։ Նա առաջարկելա, որ բոլորին բոլորի հետ փոխանակենք։ Թվում է, թե շատ պարզ իրավիճակա, ինչ ա եղել, որ շատ նորմալ հումանիտար մարդասիրական առաջարկա, եւ ինչու պետքա մենք հրաժարվենք այդ առաջարկից։ Իրականում ամեն ինչ այդքան պարզ չի, որովհետեւ Արցախի Հանրապետությունում Ադրբեջանի 2 քաղաքացի դատապարտված են, մեկը 20 տարվա ազատազարկման, մյուսը ծմա բանտարկության, որովհետև նրանք Արցախի Հանրապետության 2 քաղաքացիներ են սպանել, ընդ որում մի 15 տարեկան տղա իրենց տան մեջ։ Եվ այստեղ հարցը հետևյալն է. իսկ այդ սպանված քաղաքացիների ընտանիքները կհամաձայնվեն, որ ոչրագործներին մենք վերադարձնենք Ադրբեջանին։ Մենք չէ, Արցախի Հանրապետությունը, կհամաձայնվեն նրանք։ Կամ երկրորդը, դուք տեսակ, թե երբ որ Գուրգեն Մարկարյանին կացնահարած Ռամիլ Սաֆարով վերադարձվեց Ադրբեջան, նրանից ազգային հերոսի կերպար ստեղծեցին ադրբեջանցիները։ Եվ պարզա, որ երկու ոչրագործներին, եթե նույնիսկ Արցախի Հանրապետությունը համաձայնվի վերադարձնել, նրանք այդ ոչրագործներից նոր Ռամիլ Սաֆարովներ են կերտելու։ Մենք ուզում ենք այդպիսի բան։ Այսինքն մենք ուզում ենք, որ այնպիսի ուղեր ցղենք, որ այ հանգիստ մտեք եւ հայերին սպանեք, եւ դրա համար ձեզ ոչ մի բան չի լինի, 2 տարի կնստեք, հետո ձեզ կվերադարձնեն, կդառնաք ազգային հերոս։ Սրա քաղաքական եւ գործնական հետևանքները մենք պատրաստ ենք կրել եւ ուզում ենք կրել։ Եվ ուզում եմ հստակ ասել, որ տեսեք ինչ տեղի ունեցա, օրինակ Թուրքիայի կողմից մի պատանի տղա շփոթվել էր եւ անցել էր սահմանը։ Եվ մենք ուղղակի առանց նախապայմանների, առանց որևէ նախապայման, այդ տղայի հայրը եկավ, այդ տղային տվեցինք իր հորը, գնաց իրանց երկիր։ Որովհետեւ մենք, այո, այդպիսի երկիր ենք, մենք Ադրբեջանի նման չենք, որ հիմա Կարենին իրանք փորձում են ներկայացնել որպես դիվերսանտ։ Մենք բոլորս գիտենք, չէ՞, որ դա կատարյալ սուտ է։ Եվ այո, տրամաբանությունը եւ տրամաբանականը կլներ, որ Կարենին ուղղակի վերադարձնեին։ Ես գիտեմ, որ այդպիսի վարկած կա, որ Կարենը ոչ թե իրականում շփոթվելա կամ մոլորվելա, այլ մտել են եւ նրան առևանգել են իրենց տնից։ Այս վարկածը նույնպես պետք է ամենայն մանրամասնությամբ հետաքննվի, չնայած այս պահին մեր ունեցած տվյալները, ոնց որ թե դրա ապացույցները չկան, բայց եթե այսպիսի ապացույցներ լինեն, դա մեր դիրքերը իհարկե
բանակցային գործընթացում առավել կուժեղացնի։ Դուք գիտեք, որ մենք Դուշանբեից հետո Ադրբեջանի նախագահի հետ կոմունիկացիայի ալիք ունենք, եւ մենք այդ ալիքով նույնպես Կարենի հարցով զբաղվել ենք եւ զբաղվում ենք եւ առաջարկում ենք, ասում ենք, մեր կամ դուք առևանգել եք կամ մոլորվելա, այսինքն այսքան բան չենք անում, մենք առաջարկում ենք, այդ խոսակցությունը շարունակում ենք, որպեսզի վերադարձնեն, բայց դրանք հրաժարվում են դա անել, ասում են մենք համաձայն ենք 3-ը 3-ի, բոլորը բոլորի հետ։ Եվ էլ եմ ասում, սա ամենևին էլ պարզ հարց չի։ Եվ երբ որ դուք այդ ձեր ձեռքերին պահել եք, վերադարձեք մեր Կարենին, Կարենը նաև մերն է, հանկարծ այնպիսի տպավորություն չստեղծվի, թե Կարենը այս հարթակում կանգնածներինը չի։ Եվ մենք, ես անկեղծ բաց ասեցի այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, եւ մենք իհարկե դիվանագիտական բոլոր ջանքերը կշարունակենք գործադրել, որպեսզի այդ հարցը կարողանանք լուծել։ Դա իրականում այդ Ադրբեջանն է, որ դա դարձնում է աշխարհքաղաքական կամ միջազգային կամ միջպետական հարց, դա պարզ հումանիտար հարց է, եւ ինչպես մենք Թուրքիայի քաղաքացուն ուղղակի առանց որևէ պայմանների վերադարձրինք, այո, Ադրբեջանը պարտավոր է Կարեն Ղազարյանին վերադարձնել, որովհետեւ դա հուշում է մարդկային ամենապարզ եւ ամենապրիմիտիվ տրամաբանությունը, եւ մենք այս հարցը ավելի ու ավելի բարձր կբարձրացնենք միջազգային ատյաններում, մեր բոլոր միջազգային շփումներում, այդ թվում նաեւ երկկողմ շփումներում։